Նաև շնորհակալություն հոդված 3-ին կրթության թեմաները ուշադրության կենտրոնում պահելու համար։ Ես միանշանակ կիսում եմ իմ գործընկերոջ նկատառումները եւ մի քանի խնդիր ուզում եմ կառուցեմ հենց նրա վրա, ինչ որ ասվեց, հա։ Իրականում հատվածական միջամտությունները շատ նուրբ ասված։ Ես կարծում եմ, որ մենք որպես այդպիսին բարեփոխում չունենք, որտեղ բարեփոխումը նշանակում է բառը ինքը ունի իր մեջ փոփոխություն իմաստը, հա, փոխելու իմաստը։ Մենք ոչ մի քաղաքականություն, ցանկություն, տեսլական պատկերացում չունենք ինչ որ մի բան փոխելու։ Մենք իշխանությունը կամ, չգիտեմ, համապատասխան պատասխանատու մարմինը, երբ որ խոսում ենք պետության միջամտությունից կամ ջանքերից, մենք ստեղ նստած ենք մարդիկ, ովքեր որ զբաղվում են հետազոտություններով, գիտությամբ, եւ շատ լավ գիտենք, որ ցանկացած ուսումնասիրություն կամ ցանկացած առաջարկված ինչ-որ մի միտ գաղափար ու պետք է ունենա իր չափման ինդիկատորը, հա, ինչ մենք ինչ-որ մի բան պիտի ունենանք, դա համեմատենք եւ կարողանանք ասենք եղելա թե չի եղել։ 19 թվականին 19, հա, 20 թվականին հետ հեղափոխական իշխանությունը սկսեց բարձակույն կրթության օրենքի քննարկումները, եւ մենք մինչեւ այսօր այդ օրենքը չունենք։ Այսինքն մենք ուզում ենք ջանքի մասին, եւ ուզում ենք հասկանանք պետությունը ինչ ջանք է գործադրում բարձակույն կրթությունում փոփոխություն ունենալու, եւ մենք ունենք մի օրենք, որը որ արդեն 3 տարի է, 4 տարի է չի ընդունվում, սա հենց կարող է խոսի այդ ջանքի մասին։ Հիմա դուք ինձ ասեք, այդ ջանքը կա թե չկա։ 13 թվականին հրապարակվեց զեկույց բարձակույն կրթության բարեփոխումները բարձակույն կրթության ոլորտում 13 թվականին, որտեղ խոսվեց, որ բարձակույն կրթության ոլորտում ռեֆորմը չի իրականացվում, Բոլոնիայի գործընթացը չի իրականացվում, եւ դրա պատճառը համակարգի քաղաքականացվածությունն է եւ կոռումպացվածությունը։ Մենք չունենք այսօր մի ինդիկատոր, որով ցույց տանք, որ 10 տարվա ընթացքում նախկին կամ ներկա իշխանությունները փոխել են ինչ որ մի բան այս երկու մեծագույն խնդրի տեսակետից։ Մենք չունենք ապացույց, որ քաղաքականացվածությունը վերացել է, մենք չունենք ապացույց, որ համակարգի համակարգում գոյություն ունեցող անբարևարկությունը վերացել է։ Ամեն ինչ ինչ որ տեղի ա ունենում, շատ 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 կոսմետիկ գործընթացներ, որոնցից որ մի գուցե մի քիչ կարողա տեղյակ լինեն ինչ որ մարդիկ բուհերում կամ նախարարությունում, մի քիչ են տեղյակ ու ինչ որ մարդիկ են տեղյակ, երբ որ այդ ամեն ինչ իջնում է ներքև համասարանական համակարգում, ինքը կորում է իսպար։ Ամեն մեկը, ով որ ինչ որ մի գործառույթ պիտի անի, անում է ինչ որ մի հատ ձևաչափի մեջ, ինչ որ մի ձևաթղթի մեջ, որը նորից նույն ճանապարհով հետ է գնում, բոլորը նշում են, որ իրանք իրանց աշխատանքը արեցին, համարվում է, որ ժամանակակից պահանջները կամ ռեֆորմի պահանջները իրականացվել են։ Որակի վրա ազդեցություն, որակից ելնելով փոփոխություն անել, ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ չկա։ Ուղակի չկա։ Եվ դա չկա բոլոր մակարդակներում, չկա բակալավրիատի ուսանողների մոտ որպես ցանկություն, չկա մագիստրոսների ուսանողների մոտ ցանկություն, չկա դասախոսների մոտ, չկա ամբիոնի վարիչների, ոչ մեկի մոտ այդ միտքը, որ մենք հիմա պիտի փոխենք, չկա։ Ես շատ համաձայն եմ իմ գործընկերոջ հետ, որ փոփոխությունը պետքա լինի ցավոտ։ Ու դա պետքա առաջինը
դառնա քննարկման առարկա բոլոր դերակատարների հետ, բոլորը պետք է համաձայն լինեն, որ այս ռեֆորմը պետք է լինի ցավոտ։ Եվ դրա համար պետք է ցույց տրվի այն փոփոխության տեսությունը մենք ուր ենք գնում, ինչի է դա մեզ պետք, որ մարդիկ հասկանան, որ իրանց անձնական շահից հիմա պետք է դուրս գան, որ կա հանրային շահ, որ կա պետության գոյության հարց, որ կա սերնդի հարց, որ կա ընդհանրապես մեր հասարակության գոյության հարց։ Այս տեսակետից, այո, պետք է նշել, գծել այդ ամբողջ ցավոտ ճանապարհը, գալ համաձայնության բոլորի հետ, եւ նաեւ այն մարդկանց, որ պետք է ցավացվի, իրանց պետք է որոշակի կոմպենսացիա տրվի։ Մինչև մենք դա չանենք, ոչ մի բան տեղի չի ունենալու։ Որևիցե մի մակարդակում պահանջատիրություն որակի նկատմամբ չկա։ Ամեն ինչ թողնված է առանձին դասախոսների, ամբյոնի վարիչների, դեկանների, հատուկենտ անհատների, ուրեմն սեփական բարեխղճության եւ բարեվարկության վրա։ Համակարգ չի ստեղծվում, հասկանում եք, որ երբ որ ուսանողը չի անում իր պարտականությունները ժամանակին, ինքը դուրս թռնի այդ համակարգից։ Այդ համակարգը գոյություն չունի։ Եթե դասախոսը ճնշում է, ջղայնանում է, բարկանում է ուսանողի վրա, ասում է, չեմ ստորագրելու, ուսանողը լացելով կարող է գնա ամբյոնի վարիչի մոտ։ Չկա մի հատ համակարգ, ամբյոնի վարիչն էլ կարող է խղճա, ամբյոնի վարիչը ջղայնացավ, ընդունեց դասախոսին, կգնա դեկանի մոտ, դեկանը ջղայնացավ, կգնա ու ի վերջո կգա կհանձնի ինչ-որ մի հատ անձնային մակարդակ, որտեղ որ միանշանակ օբյեկտիվորեն ինչ-որ մեկը կարող է խղճա ու այդ ուսանողը հետ գա նորից անցնի այդ պրոցեսով։ Համակարգ սիստեմ, որ երբ որ դու որակին չես համապատասխանում, դու դուրս ես գալիս, հասկանում եք, գոյություն չունի, չի աշխատում, աշխատաշուկայի հետ կապված։ Պետությունը պիտի որոշի, որ ինքը, ուստեղ շատ կարևոր է ֆինանսների հարցը, ես կարծում եմ մեր մասնակետը կասի, մինչև չներդրվի միլիարդով գումար այս ոլորտի մեջ, բարեփոխում չի լինելու։ Պետությունը պետք է որոշի, որ իրան պետք է 10 հոգեբան և 10 իրավաբան։ Իրան պետք չի ունենալ ինչ-որ ֆակուլտետներ բակալավրական կրթությամբ, պետք է մենակ մագիստրոսական կրթություն ինչ-որ մասնագիտությունների համար, աշխարհը փոխվել է, հա, և ինքը պիտի ասի, գիտեք, ես կրճատում եմ, այս դասախոսները, ովքեր որ կանեն, կնստեն, կմշակեն, կգծեն ամենալավ ուսումնական ծրագիրը, իրանք կմնան աշխատելու։ Մնացածին ես կտամ իրանց 1-2 տարվա աշխատավարձը, իրանք 2 տարվա ընթացքում պիտի գտնեն իրանց ուրիշ աշխատանք։ Շատ լուրջ հարց պետք է դրվի տարիքային հարցը։ Շատ լուրջ հարց պետք է դրվի բուհերում պաշտոն զբաղեցնելու տարիքային ցենզը։ Ես չեմ մոռանա, որ 20 թվականի փետրվարին ազգային ժողովում քննարկվում էր, հանրային լսում էր այդ կրթության օրենքի մասին, որը որ հետո հակասահմանադրական ճանաչվեց, եւ բոլոր ներկա գտնվողները մեծ մասը քննարկում էր, թե ինչի պետք է մենք ունենանք տարիքային ցենզ, ասենք ամբյոնի վարիչության, դեկանի կամ ռեկտորության համար։ Մենք պետք է ոչ թե մտածենք, մենք այդ սենսը, որ դնում էինք 62, 65, 70, մենք իսկ հիմա պետք է իջացնենք, ասենք 35-40 տարեկան։ Կարող եմ շատ դաժան բան եմ ասում, բայց այո, պետք է ցավոտ բարեփոխում լինի, ու մարդկանց պետք է կանչեն, ասեն, «Ես ձեզ մի տարվա, 2 տարվա աշխատավարձ, այս առարկաները պետք չի, որ դուք կարդաք, դուք ազատ եք»։ Եթե մենք սա չարեցինք, մենք հիմա անկած ենք մի հատ պրոցեսի մեջ, որը եղել է 10 տարի առաջ, եղել է 20 տարի առաջ, և կլինի, որովհետև 20 տարի առաջ, երբ որ Բոլոնիայի գործընթացը սկսվեց, Բոլոնիայից տեղյակ էին ընդամենը մի 3 հոգի մարդ այս երկրում, բուհերը, որոնք ռեֆորմ էին անում, ունեին 1-2 հոգի իրանց վերևում, որոնք այդ դրանից տեղյակ էին, հրամանները սենց իջնում էին ներքև, գալիս հասնում էր լաբարանտին ամբյոնի, ամբյոնի լաբարանտը դասախոսներից ինչ-որ բան էր հարցնում, գրում էր, դա նորից գնում էր նույն ձևով հետ, համարվում էր, որ պահանջը կատարվեց։ Մենք նույն սիստեմի մեջ ենք, որակ որպես փոփոխության տեսություն, որ մենք պետք է փոխենք որակը, չկա։
Շատ լավ, պարոն Ամիրյան, շնորհակալ եմ։ Պարոն Քյուրիմյան, խոսքը ձեզ եմ փոխանցում, որ ասեցիք բանի Բոլոնիայի գործընթացին